Հոգնել եք ձեր մեքենայի գույնից, ցանկանում եք նոր շունչ հաղորդել ձեր մեքենային, մտածում եք ինչպես տարբերվել երթևեկության մյուս մասնակիցներից, այդ հարցում ձեզ օգնության կգա Plastidip Armenian իր Performix Original Retina ներկերով։ Այս ներկերը հնարավորություն են տալիս ձեզ հետագայում առանց մեքենայի գործարանային ներկվնասելու հեշտությամբ հեռացնել այն։ Մեկ կարևոր փաստ ևս. Մեքենայի գունափոխման գործընթացը կտևի ընդամենը 1-ից 2 օր։ Plastidip Armenia. Ստեղծիր քո ոճը։